Երկչույի Սիրուշան խոսել իր ամուսնու Լևոն Քոչյանի կալանքի ժամկետը 2 ամսով երկարացնելու մասին նա սոցիալական ցանցերի իր էջերում գրում է։ Երբ անօրինական ձևով արագ կալանավորեցին Լևոնին, հասկացանք, որ Արցախ անցնելու հարց ունեին ու մեր ընտանիք ինչպես միշտ որպես խոչընդոտ տեսնելով փորձում են ամեն կերպ փակված հեռու պահել։ Հիմա ինչու են երկարացնում, ինչ նպատակ ունի սա, թե ընդամենն անձնական վրեժխնդրություն է։ Այս մասին էլ չէի խոսի, սակայն մնար մեր ընտանեկան դժվարությունը, որը կհաղթահարենք ինչպես մնացածը, բայց ուզում եմ բարձրաձայնելու ցույց տալ, որ սա մեծ խնդրի փոքր մասն է։ Հենց այսպես էլ մարդկանց խափում տարիներ շարունակ ու այն մարդկանց դեմ հանում, ովքեր կարող են ինչ-որ բան փոխել, գրել է երկչուհին։